Ողջույն։ Կան մարդիկ, որոնք կյանքի օրոք դառնում են լեգենդ։ Եվ լեգենդը հեռանում են կյանքից։ Նման մարդկանցից էր Ասմիկ Կիրակոսյանը։ Մի մարդ, որին ես միշտ անվանել եմ Շիրակի մշակույթի նախարար։ Մի մարդ, որի սիրտը միշտ ցավացել է իր քաղաքի, իր մարզի, իր երկրի համար, երկրի մշակույթի համար։ Մի մարդ, որը ներկայացրել է հաջող մշակույթը Հայաստանից դուրս, մենք միասին եղել ենք Մոսկվայում, լավ հիշում եմ, դա 87 թվականն էր, եւ Վեդենխայում անցերկացվում Հայաստանի մշակութային տասնորյակը, եւ այնտեղ ելույթ էր ունենում Աղասի Շաբոյանի, եւս մի լեգենդի ռեկավարած երկիպարի անսամբլ, իսկ Տիկին Ասմիկը ղեկավարում էր այդ պատվիրակությունը Լենինականի կողմից։ Ցավոք, հաղթանակի օրը մայիսի 9-ին Գյումրիից մենք ստացանք տխուր լուր։ Կյանքից հեռացավ Ասմիկ Կիրակոսյանը։ Դժվար է պատկերացնել, որ այսօր կգնաս Գյումրի և չես հանդիպի նրան այնտեղ, չես լսի նրա կատակները, նրա համ ու հոտով խոսքը, նրա ելույթները, չես ճաշակի նրա ձեռքի պատրաստած համեղ կերակուրները, և չես լինի այլևս նրա հյուրընկալ օջախում, որտեղ միշտ զրնգում էր նրա ձայնը։ Մեկ տարի չի անցել այն օրվանից, որ ես պատրաստեցի կամուրջներ իմ նախագծի հատուկ թողարկումը նվիրված Գյումրի քաղաքի ծննդյան օրվան, և այդ շրջանակներում տեսակապի միջոցով մենք զրուցեցինք Տիկին Ասմիկի հետ, և դա իրոք շատ ջերմ զրույց ստացվեց, նա պատմեց իր մասին, իր անցած ուղու մասին, պատմեց այն լեգենդների, այն հայտնի գյումրեցիների և ոչ միայն գյումրեցիների մասին, այդ նա բախտ էր ունեցել հանդիպել։ Այսօր ուզում եմ այդ թողարկումը ներկայացնել կրկին ձեր ուշադրությանը, և մտքովս անգամ չէր անցնի, որ այն պետք է նվիրեմ Տիկին Ասմիկի հիշատակին։ Աստված հոգիդ լուսավորի, Տիկին Ասմիկ, մենք ես երբեք չենք մոռանա։Մարդկային ոչ միայն խոսքը, այլ նաև մարդկային բանավոր հիշողությունը, որը Նապոլեոնն ասում է, եթե մարդու ուղեղում գլխի մեջ չկա հիշողություն, դա նման է ամրոցի առանց զորքի։ Հիշողությունը շատ կարևոր բան է։ Այդ դրա համար այսօրվա մեր նոր սերունդը պիտի հարգանք ունենա մեծերի նկատմամբ, այն մեծերի, որոնք իրենց մեջ ոչ միայն տարիներ են ամփոփում, այլ ամփոփում են այդ տարիների ամբողջ ունեցվածքը հայազգի։ Անպայման անհրաժեշտ է, որ այդ հիշողությունները, որոնք կապվում են իրար հետ, դրանք ազգային հիշողություններ են, դրանք ազգի կոնկրետ տարբեր ճյուղերի նկատմամբ։ Մեկը կարող է արդյունաբերության մասին է խոսում, ես իհարկե հաթախված եմ մշակույթի մեջ և աշխարհին եմ տեսել Գյումրիում, աշխարհի ման Վիլյամ Սարոյանից սկսած, Ավետիք Իսահակյանից սկսած, Շիրազը ամենամոտ բարեկամս է եղել, բոլորի հետ այնքան մոտ եմ եղել, նույնիսկ աչպարար Հարություն Հակոբյանին, և այս քաղաքի ամեն ինչի իմ հոգու հետ այնքան է կապված եղել, ով ոտքը դրել է Գյումրի, այդ ոտքը իմ սրտի վրա է դրել, և ուզեցել եմ, որ նա նախ տեսնի, թե սա ինչ քաղաք է, որը նույնիսկ հայ է չգիտի ինչ քաղաք է։ Նույնիսկ այսօր կառավարության շատ ղեկավարներ, շատ նախարարներ չգիտեն, թե Գյումրին ինչ քաղաք է, որ Գյումրին քաղաք թանգարան է, ոչ միայն քարերով, արձաններով, հնատներով, իր պատմական բերդերով, այլ Գյումրին թանգարան է իր մարդկանցով, և ամենաշատը արվեստաց մարդկանցով, արվեստաց։ Մինչև հիմա 160 տարի անց է ամից, Կարեն, դու կդի մի երկահանի, որը 160 տարին անց դեռ կարող է սերը կովեցնել այնպես, որ մարդը անսեր դառնա սիրահար։ Այդպիսի
աշուխ չկա աշխարում։ Արդեզում արդեր բացվեր, հսված են սոխագիմ, առան սոխագ վարդարամած կարով են բսագիմ, առան սոխագ վարդարամած կարով են Եվ միայն, միայն ու միայն իրա մասին չէ խոսքը, ընդհանրապես, ով քայլում է, գյումրեցու մեր երջանկա հիշադակ էլի Էմիլ Կիրակոսյանը, դու լավ ճանաչում էր նրան քաղսովետի նախական, ասել են Էմիլ ջան, այսպիսի որոշում են տունե կառավարությունը, որ անվանի մարդկանց դռներին պիտի ցուցանակներ խփվի, թե ով է ապրել, ինչ մեծ մարդիկ, ասել է, չեմ հասկանում, դու գտքան ցուցանակ որտեղից բերեք, ամեն գյումրեցու դուր ցուցանակի անհրաժեշտություն եւ իհարկե կարիքն ունի, որտեւ ամեն մի գյումրեցի արվեստացին է, այս հողը ծիլ է տալիս, հումուսը արվեստն է, եւ այս քաղաքից հեռու մնալ, այս քաղաքը չհիշել, այս քաղաք չտալ ոտ չգալ, ոտքերը չթաթախել, այդ արվեստացումուսի մեջ ու նորից հայանալ, դա անհնար բան է, անհնար, եւ հիմա գիտես ինչ, տարիկը տարիկ Թումանյանի հարաճանքի ծերունու նման մեկ է տեսան, խոսեցի մոռացա ու անցա պապիս մասին սկսեցի պատմել, որ տիկ ուղավալ էր նվակում, աշու ղարիբ էր պատմում ինձ, ասլի քարամ էր պատմում, այսինքն մեր օջախ է եկա, որ նորից հայոց ու գյումրվա լեննագանցու, մշեցու խառնուրդով օջախ էր, որը իր մեջ ուներ արվեստի այն բոլոր ճյուղերը, որից բաժին հասավ մի փշուր նաև։ Դուք մշակույթի մարդ եք այսօր, արդեն երկար տարիներ մշակույթի մեջ եք, բայց ավարտել եք փաստորեն բանասիրական կրթություն ունեք, այն ժամանակ սկսեցիք, 64-ին ավարտեցիք, դարձաք մանկավարժ, ո՞նց եղավ, որ մշակույթի բնագավառ ընդգրկվեցիք։ Գիտեք ո՞նց եղավ, երջանկա հիշադակ էլի Ռոբերտ Արզումանյանը, որը բոդի ցկլուխ արվեստ էր, կուսակցական ղեկավար էր, բայց նա արվեստ էր, հրաշք մարդ էր, մենք միասին Մոսկվայում էինք սովորել, բարձագույն կուսակցական դպրոցում, ինքը իմ ուժերին ծանոթ էր, երբ իրեն նշանակեցին Գյումրու լեննագանի առաջին քարտուղար կուսակցության, ինքը ինձ կանչեց ու ասեց, Հասմիկ ջան, ես այդ ժամանակ Պոլիտեխնիկ ինստիտուտում դասախոսում էի, ասեց, Հասմիկ ջան, քեզ համար շատ նեղ է ինստիտուտը, դու պիտի քաղաքին օգտտաս, արի Արի քաղաքային կոմիտե մոտս պրոպագանդայի ագիտացիայի բաժնի վարիչ, ասի ոչ, Ռոբերտ Անդրանիկովիչ, ես այդ փճան գործերը չեմ սիրում, ես կոնկրետ գործանել եմ սիրում, ասեց այդ դեպքում պիտի գաս մշակույթի բաժնի վարիչ քաղսովետում, ասի, բայց ես մշակույթի շատ հեռու մարդ եմ, ասեց ոչ, քո հումորը, քո անեկդոտները, քո խոսքը, հմայիչ լեզուդ, ինչի մասին է խոսքը։ Եվ այդպես պարտադրաբար գրեց, մի ամիս դեգերում էի, թե ինչ պիտի անեմ, ինչից սկսեմ, ինչից ավարտեմ, ոչ մի նոտա չեմ ճանաչում, 7 հրաշք երաժշտական դպրոցներ, դրանք ինձ կխեղճացնեն, չէ, վերջը Հասմիկը կդավ իր հնդության ճանապարհը, եւ այդպես սոսնձվեց, մխրջվեց մշակույթի մեջ առ այսօր, ու այսօր, ինչեւ այսօր ես աշխատում եմ, քաղաքապետի խորհրդականն եմ մշակույթի գծով, դրանից առաջ մարս պետի, այդպիսի մարդ չկա, որ 78 տարեկան հասակում այս կառավարության, այս հասարակարգում դեռ աշխատի, այդպիսի մարդ չկա, երևի ես աստվածածին եմ, աստվածատուր եմ, իսկ Աստծո դիմաց ոչ մի ղեկավար ոչինչ անել չի կարող, դրա համար ես առ այսօր աշխատում եմ։ Ես դրա համար էլ հենց Տիկին Հասմիկ, դրա համար էլ հենց ես ձեզ միշտ, երբ որ ներկայացնում եմ, միշտ ասում եմ, ես ուզում եմ սիրով այժմ հրավիրել բեմահարթակ մի հրաշալի տիկնոջ,
որին կարելի է համարել Գյումրվա մշակույթի խորհրդանիշ։ Մեր բոլորի կողմից ուրիշ Շինակի մարզպետի խորհրդական Հասմիկ Կիրակոսյան։ Եվ ես չեմ պատկերացնում, որ գամ Գյումրի և անպայման ձեզ չտեսնեմ, պարտադիր պետք է հանդիպեմ ձեզ հետ։ Տիկին Հասմիկը, ես կուզեմ, որպեսի հիշենք դեմքերի, մարդկանց, մշակութային գործիչների, ում հետ որ աշխատել եք, ում հետ որ հանդիպել եք, շատ-շատ մարդկանց հետ եք հանդիպել, ես գիտեմ, ահառելի թիվ է։ Շատ մարդկանց եմ հանդիպել, մեծ-մեծ օրկեստրների ղեկավարների եմ հանդիպել, հանդիպել եմ Սպիվակովին, մյուսներին, հանդիպել եմ Ջիգարխանյանին, հետաքրքիր պատմություններ կա Ջիգարխանյանի հետ կապված։ Կարող եք հիշել։ Ոչ չեմ հիշում, Ջիգարխանյանի հետ կապված ամենահետաքրքիր պատմությունը այն էր, որ մենք մարդին ունենք այստեղ Թադևոսյան, զանգեց թե Հասմիկ ջան, Ջիգարխանյանին բերում եմ Գյումրի, Թատրոնում հանդիպում է, ասեց աշխատեք, սիրուն դիմավորեք։ Ես էլ մտածեցի, ինչ անեմ, որ զարմացնեմ Ջիգարխանյանին, գնացի ֆայտոնը վերցրեցի, այդ ֆայտոնջուն հագցրեցի Շաբոյանի պարի տղի կիշորերից, գլխարկն է գլխին փոքր է ստրեցի, ֆայտոնի նստատեղը նեղ է բավականին, մի հոգի հանգիստ կարող է նստել, երկու հոգու համար նեղ է, նստա ֆայտոնջու կողքը, եկա, մենք էստեղ տարտուի կրուկ ունենք, էլի շրջանակ, այդպես է կոչվում, այդտեղ 31-ով իրանք գալիս են, կանգնեցնել տվեցի մեքենաները, հատացվեցի Ջիգարխանյանին ու ասի, համեցեք վարպետ նստեք ֆայտոն։ Հանեցի վալ վարպետին, մի կերպ ես կողքը սխմվեցի, երկուսը լիկը, ու մեկ էլ ծիրը, մի երկու, պես անիվ է, երկու բան չեր պզտվել, մեկ էլ ծիրերը խրդնեցին, ծիրերը խրդնեցին ու սկսեցին այդ գոշի սադի կրուգը, այդ շրջանակը, ահավոր ձևով վազել, հիմի ես, ինձի կորցրել եմ արդեն, ընկնում եմ վազ, բռնել եմ Ջիգարխանյանի փողկապից, այդ սարոչկայից, բռնել եմ, քաշում եմ, հակից անում եմ, վայ մամա ջան, վայ մամա ջան, ես խեղճ մարդ, իրան կորցրել է, այդ կարապանը չի կարողանում կանգնեցնել, մի կերպ տղեկը վազեցին դեմը, կանգնեցրին, մենք քրտինքի մեջ կորած, շորերներս փոկրտված, կարապանի գլխակը չկա, իրան կորցրած, մենք էլ չի կարողանում ասել, այ Հասմիկ ջան, մեզ համար հանգիստ գալիս էին, էդ ինչ մոգոնեցիր դու քեզնից։ Հավոր հետաքրքիր պատմություն էր, որ ես ասպես չեմ կարողանում մոռանալ, թե ոնց դա այդ ձևով ստացվեց։ Ինքը անընդհատ դա հիշում է, թե այն դեպքն է, որ չի կարող չհիշել, խեզմարդը շորերը հագից ելավ։ Հանակ են է, մենք էլ միամիտների պես կհավատանք։ Հրաշալի անուն տվեցիք նոր մի մարդու անուն, որը ինձ համարել է շատ թանկ, խոսքը մեր վարպետի մասին է, Շաբոյանի։ Ահ, Շաբոյանը, Շաբոյանը Կարեն ջան, այն հենասյուներից մեկն է մեր քաղաքի, որ ամբողջ մի մեծ թաղամասի, անհեր ու անմեր, պատերազմից հետո մնացած, որպացած, փողոցները քաշելով երեխեքին կարողացավ հավաքել ու ստեղծեց այնպիսի մի պարային համույթ, որ Հայաստանի տասնորյակների ժամանակ Մոսկվայում ոչ թե Երևանն էր բացում տասնորյակը, այլ Լենինականի պատի։ Մի պահ ուզում եմ ընդհատել մեր զրույցը։ Այո, վարպետի հետ ծանոթ եմ շատ վաղուց,
դեռ 1987 թվականին Հայաստանի մշակութային 11-ի օրերին Մոսկվայի ժողովրդական նվաճումների համամյութենական ցուցահանդեսում, այսինքն ՎԴՆԽ-ում, հենց նրա ղեկավարած Սևյանի անվան երկաթուղիների պալատի երգի պարի անսամբլը կատարեց բացումը։ Ում մտքով կանցներ, որ 1.5 տարի հետո ահեղ երկրաշարժից կզոհվեն անսամբլի աղջիկներից ու տղաներից շատ-շատերը։ Սակայն անսամբլը, անտեսելով դժվարությունները, շարունակեց աշխատել։ Այս կադրերը իմ պահոցից են։ Դրանք երբեք չեն ցուցադրվել։ 2000 թվականներ, երրորդ վագոնի նախագծի շրջանակներում, հունվարի 19-ին Գյումրիում էինք։ Վարպետը այդ օրը անչափ անկեղծ էր, վրդովված երկրի իշխանությունների վերաբերմունքից և չկարողացավ թաքցնել հուզմունքը։ Ահա ընդամենը մի փոքրիկ հատված. Շիրակ, ինչ Շիրակ, հող հայրենական, ես որդիաբար հպարտ եմ քեզնով, քեզնով քանզի դու հարուստ ես այնքան իմ ժողովրդի հոգու գանձերով, քեզնով, որ գիտես սրբության պահել մարգարիտները մեր հին երկերի և մոռացումի մշուշից անել սովորույթները մեր նախնիների, և այդ ամենը մի նոր պերճանքով, մի խոր հրճվանքով ցույց տալ աշխարհին, ասել, որ կյանքում ոչ միայն զենքով, այլև երգով ենք մենք հաղթել մահին։ Ես երբեք Գյումրին շատ եմ սիրել, ես քանդած քաղաքը, այն օրը, որ ինձ հարցազրույց կանցկացնեն, ինձ ասում է, «Ալա մի րոպե, ես Շաբոյան, վերջի բարերդ քիչ եմ, այն չի, որիսի Ամերիկա տանեն, ցույց տան, պետք չի էլի այդ վերջի բարերդ, ինչի, ինչ վատ բան եմ ասում, դեմոկրատիա չէ, ես էսպես եմ հասկացա, այդպես էսի, որ Լևոն Մադոյանին օրինակ բերի, հասնի կերտակը չալեն, 5-6 տղա կսեն, նվաճը ուրբանը դեղնիմ, քեզի լողցնենք, ենք անգսեն լողցնենք որ այդ մարդում, վերջնոր առավոտը հարսու պեսին դուսկ անեն, առավոտ դուսում պտի նվաճեն, ես տղեք որ սեն ուստա չալել լողցնենք քեզի, սեղով ուր հելը մոտի գարի, լողնար չեմ ուզում, կդորըմ դու նվացվի, հիմիսի դեր ձերն է, կդորըմ տվեք ես մարդը իրան տան մեջը մեզ շիշը մողի տելե, որպեսի իրան տունն էլ իմանա որ նոր տարի է, ինչի մասին է խոսքի, ես չեմ ասի։ Եղնի գանցած օրերիս, ով ինչը կուզե թողսե, ես չգիտեմ սովետը ինչ կսեք, ինչ չէ կսեք, բայց այն ու ամեն այն իվեն ինչ որ ես տեսել եմ, ես աշխարհը ման եկա, Յապոնիայից, Կուբայից, որտեղ ասես եղել եմ իմ համերգներով, ես մենակ ասեմ մի բանը, Կենկոմի երրորդ քարտուղար, Կալոյան, Կալուս Կալոյան, համերգի ժամանակ, որ Կալոյանը կամտնիս է հազարատ տասախոսություն քարտային, Հայաստանը չէին ազգնա, բայց մենակ ծերես մեն համերգ են ձիպարգեց, շնորհակալություն Շաբոյան, խալի պրեցին, խալի տարոշկա, մոտարվեց 70 մետրի չապ, որ դրա վրայից մեր անսամբլը պիտի անցնի, ես ես պարտիա տեսել եմ, ես ես բոլորին հասա, բայց այսօր մենակ մեր մաքրել կուզեմ, գոնե մեր ժողովուրդը ապրի, ոչ թե սովի աշխի ցածանը։ Այսօր Երևանում շկեստ էր լինում, փոային նվագախմբերը ինչ էին Երևանի, Լեննագանի փոային նվագախմբերի դեպի մեջ տղեկը, որ դուրս են գալիս, և դրա համար մենք կարողացանք 91 թվականին Վիլֆրանսում Grand Prix-ն շահեցինք 25 եվրոպական երկրների մեջ, և դա էլի իմ շնորի ու իմ տղաների, որ առանց գեղեցիկ հագուստի ճարտված գործիքներով, կոշիկները հին, գործիքները կաբ, գործիք կարող կաբել էին, լարերով, մլերով կաբում էին այդ գործիքները, բայց կարողացանք մենք բերել Եվրոպայի Grand Prix-ն Վիլֆրանսի, Ֆրանսիայի այդ ֆյոդալական, միջնադարյան, մի հնագույն հրաշք միջնաբերտային քաղաքում մենք դարձանք այդ ամբողջ Մարսելոզը միայն մենք նվագեցինք ու քայլեցինք, և Հայաստանի եռագույն դրոշը այդ ժամանակ մենք դեռ
սեպտեմբերը պիտի գար սեպտեմբեր 21-ին նոր պիտի մենք անկախանայինք մենք օգոստոսին հետներս տարած փոքր գերագույնը ես դա պատմել եմ գետի ջրի մեջ հարտուգել ենք եւ որտեւ հաղթող երկրի տրոշը պիտի բարձանա մենք տրոշ չունենք ես գիտեմ դա տխրության արցունքներն են հայի հեբարդության որ եվրոպայի երկրում այդ ամերակված երկրաշարժից հետո Քաղաքում մի շենք չկար, թե դագաղներն են իշխում, մենք գրանպրի բերեցինք Հայաստան, այդ դա է Լենինականը։ Անկասկած։ Եվ մենք այդ ամբողջ դժվարին պահերի մեջ մենք կարողացանք ստեղծել սիմֆոնիկ նվագախումբ, որը այսօր 10 մարզերի մեջ միայն Գյումրին ունի, մի հրաշք նվագախումբ, որի պատմությունն էլի շատ երկար է, որը էլի անկաշկությամբ ենք արել, որը կարողացել ենք պետականացնել եւ այսօր հրաշալի նվագախումբ է եւ հրաշալի գործում է։ Իսկ այդ ժամանակին փոխքին եղել են լավ գործող մշակույթի մարդիկ, լավ մարդիկ, ես չեմ կարող չհիշել, չասել այն լավ մարդկանց անունները, ինչպիսին ասեք մեր Թոմիկներ, Սարգսյան, Թաթուլներ, Երյազարյան, Ռաֆիկներ, Մադոյան, մյուս Ռաֆիկներ, Ամիրյան, Գևորներ, Գրադարանի, որ ամբողջ նվիրումով աշխատում էր քաղաքի համար, շատ շատ մարդիկ, որոնք իմ կողքին են եղել, օգտակար են եղել այս քաղաքի համար, մշակույթ են ստեղծել։ Տիկին Հասմիկը, այդուք քիչ առաջ հիշատակեցիք, որ նկարահանվել եք Ալբերտ Մկրտչյանի մոտ ֆիլմում։ Ոնց եղավ դա, այդ առաջարկը ոնց եղավ, ոնց համաձայնվեցիք նկարահանել։ Ալբերտը քաղաքում էր նկարահանումներն անում, եւ ես իրեն օգնում էի շատ հարցերում։ Ինքը հենց առաջերտին ասեց Հասմիկ ջան, քաղ սովետի աշխատող երեխեքի ոչ թե գրման եւ այլն, ասեց ինձ ես ուզում որ նկարվես, ու քիզես ի՞նչն է դա քիզ։ Ես բան։ Ինձ էլ նույն որ ժողովրդական արտիստները 3 պրովայից էին մտնում։ Իսկ իմս միշտ առաջին մուտքում մտել է նկարս։ Ոչ մի անգամ չեն ասել դե, չեղավ երկրորդ անգամ, այդպեսի բան չեն ասել։ Ու երբ Ալբերտն եկավ այն քրիտիկական պահը, ասես Հասմիկ կարող ես լաց լինել, թե արեստական լացող պահ ստեղծեն, ասի ոչ, իմ քաղաքի մասին ոչ պահին խոսես նրա ցավի ու տարդի մասին, ես հոնգուր լաց կլինեմ, եւ իրոք այդ ֆիլմի մեջ է լաց եղա, այդպես եղավ այդ ուրախ ավտոբուսը։ Իրոք շատ տպավորված էինք այդ տեսարանից էլ եւ իրոք լավ անակնկալ էր մեզ համար ձեզ տեսնել էկրանին։ Լավ հիշատակ մնաց, այո, կմնա դա, դարերով կմնա նման ֆիլմերը իրոք պատմություն են եւ իրոք պետք է որ մեր սերունդները իմանան, գոնե ֆիլմերով հիշեն այդ ամենը, ինչ է կատարվել Հայաստան աշխարհում։ մեծ դաշնակահարներ էին գալիս, անվանի դաշնակահարներ աշխարհին, բերում էին տուն, մեր տուն, դա իմ սովորությունն էր, բայց մինչև առավոտ քեֆ ենք արել մեր տունը բոլորի հետ, ուրեմն այդ մի դաշնակահար եկե ճահել տղա էր, արդեն Գերմանիայից էր, ուրեմն բերեցի մեր տուն, սոսի էդ ամուսնուս էդ նստան, խմեցին, ես տղեն չգնաց, մենք էլ մեր կլոր սենյակ ունենք, այդտեղ Դաշնամուր ունեն, դրանց ուրեմն ես արդեն հոգնած չեմ կարող, եկա քնա, մեկ կես գիշերին արթնացա, արդեն լուզը բացվում է, ասես խեղ մարդը ինչ եղավ, գնացյոր, սոսը գլուխը դրել է դաշնամուրին, քնել է, այդ տղեն ահա որ նվակում է Շտրաուս, Շուբերտ, ինչ ասես նվակում է, գիտեք է սոսը շատ այսպես հմայված լսում է իրան էլի, բայց սոսը ուշ չունի իրան լսելու, Այս այդպես նաև իմ տան անդամներին
Արվեստի մարդկանցով բերե լծրե, սկզբում հիացրե, հետո իհարկե նաև մարդ է, ծանձրանում են և հոգնում են, բայց ես ոչ մի անգամ չեմ հոգնել, ոչ մի բանից։ Իսկ Ազնավուրի հետ հանդիպումներից կարող եք պատմել։ Երկրաշարժի ժամանակի արգե ենք անժողովուրդը շատ էր, որ հասցրեցի Մելիք Օհանջանյան էր մեր մշակույթի նախարար, ինքն էր ուղեկցում, բայց հետո եկավ ինքը, մենք բերեցինք Գյումրի, բերեցինք, հետո տարանք ցիտողցոս տուն, այնտեղ հյուրասիրիկ, նկարը ունեմ, կողքը նստած, հատացված իրեն, ուտելիքներն ասում էր Հասմիկ ջան, ինձ բացադրի սա ինչ է, որ ուտեմ, ես ասում էի սա, ես էս այն, ինքը խորովազը գիտեր, էլ մյուս բաները չգիտեր։ Ես ասում եմ, սա իշլի քյուրտա է, սա էս է, սա այն է, այդ բաները իրեն բացատրում են։ Հետո էլ աղջիկներն եկան, քույրերը եկան, Այդայի հետ ես շատ մոտ եմ, նկարված ունեմ Կարվարենցի ամուսնու Այդայի հետ, եկան տարա, մենք արդեն Ազնավուրի արձանը դրել էինք, բացել էինք իր հրապարակը, և տարա իրենց անձրևոտ օրեր, բավականին երկար կանգնեցինք, ծաղիկներ դրեցինք, կանգնեց ասեց, ասիկին պաբան է, ասե այո, ձեր պաբան է, աղջիկները, մի խոսքով, այնքան, տես դու հիշում ես, ես ինչ հիշեցնել ես տարիս, այնքան հետաքրքիր, անչափ հետաքրքիր, անչափ, և երևի խոսքս եզրափակեմ Շիրազի այն բառերով, որ ինքը ինձ նվեր տվեց Սիամանտո Խաչեզարի վերջին հրադարագությունը, Կարեն, որի վրա ինքը մագագրել է. Իմ քաղաքը ծաղկեցնող 7-ից 1 Հասմիկին, դա գիտես ինչ է, 7 վանկերի հետ է համեմատել, ինձ ընդունել է որպես իր քաղաքը ծաղկեցնող մարդու և 7 վանկերից մեկը, դա ես սրբության պահում եմ, թանգարանն ուզել է չեմ տվել այդ բառով։ Եվ ինչքան ինքը իր հետ հանդիպում ասում է, Հասմիկ ջան, քո անաղարտ մաքուր հոգով ու սիրուն սև աչքերով գնա բարև տար Ալագյազիս ու իմ գյումրեցիներիս։ Մի խոսքով, Կարեն ջան, սա երևի մեր այս հարցազրույցն էլ, նաև չգիտեմ, այդպես վադատես չեմ, բայց նաև կարող է հետագայում հիշվելու, թեգուզ ինձ հիշելու, առիթ դառնա նաև, որ մենք այսպես… Դեռ այնքան հարցազրույցներ կունենանք ձեզ հետ, հլարիտներ կլինի Գյումրիում, կհանդիպեն… Անպայման, անպայման, Կարեն ջան, ես քեզ շատ եմ սիրում, Սոնայիս նոր աղջկաս, ասում եմ, հրաշալի մարդ է, լավ դիկցիա, լավ ձայն, և ռուսերեն, և հայերեն, շատ լավ, ասում է, հա, գիտեմ, մամա ջան, ես չգիտեմ, Կարեն ինքը Խաչարյան, շատ լավ գիտեմ, աղջիկսը սիմֆոնիկ նվագախմբի տնօրենն է, իրան սիրում Սոնայեն ասում, շատ սիրում է, շատ վաղուց ստեղծված, 93 թվականից արդեն պետականացվել է, այդ ժամանակվանից նա պետական սիմֆոնիկ նվագախումբն է, իրա դիրիժորով, ընդդիր, կաշկին ռեպերտուարով, դրսից եկած դիրիժորներով, այդքան մարդիկ են գալիս, իրենք են խնդրում, որ կան Իտալիայից, Գերմանիայից, տարբեր տեղերից մարդիկ գալիս են, և այսօր շատ լավ համբավ ունի, շատ սիրուն ձևով պահում է այս քաղաքի ոչ միայն դուդուգային մասը, այլ նաև նրա դասական պրոցեսը։ Իսկ ֆայտոնի ավանդույթները Գյումրիում վերականգնվում են, թե չէ։ Լրիվ վերականգնվում են, ֆայտոնը շատ է, իհարկե ֆայտոնը դարձել է, այսպես ասած, ոնց որ շոուի նման մի բան, որ հրապարակ են գալիս, մանավանդ դրսի հայերը դես տարի բախտ ունեցան գալու, ոչ է ֆայտոնջին բախտ ունեցավ փող աշխատելու, գալիս էին, պտտվում էին ամբողջ հրապարակում, իշնում էին, նվակը, երաշտությունը, փայլուն բաները կպցրի եւ այլն, ֆայտոնը, հարսանիկներ են լինում Գյումրիում, էլի ֆայտոնով շատ։ Դա աստված է, սիրուն ավանդույթը շարունակվի, դա աստված, քաղաքը շատ է գեղեցկաց է, քաղաքապետը շատ սիրուն, լավ վերաբերմունք ունի քաղաքի նկատմամբ, շատ, այս տարին, որ այսպես չլիներ, այնքան նոր փողոցներ պիտի բացվեին, մի հրաշք, ես ասել եմ, իմ շարմախ Գյումրին, շարմաղ է Գյումրին, Գյումրեցին մնում է Գյումրեցի, եթե տունը եղջ ունեցավ, ուրիշից կվերցնե կսե պեխերին, կելնի կայնի կդուռնո յարի եղոտ բան է կերի, Գյումրեցի հպարտությունը ոչ մի ժամանակ չի կորի, Գյումրեցին գիտե և հարգել, և պանվել, և հյուրասիրել, և մարտավարի ճանապարհ է, և մարտավարի ընտանիք պահել, հայ օջախ պահել, Մկրտիչներ,
մեր դարբնոցի գնացը։ Մեր բուջուր կուրայի գնացը։ Թող միշտ վարվի։ Քրտինքը մեզանից անպակաս եղնի։ Կրակի դեմ կանգնենք, երկաթի հետ կռվենք, որ նամուսը բարձր պահենք։ Թող մեր կռներում ուժը չպակասի։ Ճակատներս բաց, այսպես նստենք, ու իրար նայելու ժամանակ աչքներս չիչեցնենք, տղամարդություն, պատիվ, այսպես մի համեստ ցեղան։ Ահա և ավարտվեց քո կյանքի պատմությունը, սակայն դու թողեցիր քո հետևից մի այնպիսի լուսավոր աշխարհ, որն ամեն պահի կուղեկցի և կուղորդի յուրաքանչյուրին, ով քեզ հետ ծանոթ էր, ով գետ մեկ անգամ հանդիպել է քեզ, ով ցանկանում է վերածնել այն մշակույթը, որը դու տասնամյակներով կերտեցիր և փոխանցեցիր մյուս սերունդներին։ Քո կյանքի գնացքը քեզ տանում է դեպի հավերժություն։ Գնաս բարով, մեր շատ սիրելի Հասմիկ Կիրակոսյան։